Ֆիզկուլտուրայի դահլիճ չունի, հա։ Ունի, ներքևում։ Հա։ Բայց հետաքրքիր է։ Գյուղի ժողովուրդն են։ Բարև ենք, նոր մտնենք։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև ձեզ, լավ եք։ Եկել ենք նայենք ոնց է ստացվել դպրոցի նորոգումը։ Հույս ունենք, որ լավ։ Բարև ձեզ։ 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 Գնանք դպրոց նայենք։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ 1960 թվականի շենք է, 66 թվականի։ Բարև ձեզ։ Այս որ սենյակ։ Քանի աշակերտ ունեք։ Ահա, ընդհանուր կապ երեխաների հետ է։ Ես ունենք 270 աշակերտ եւ նախակրթարան ունենք 13-20 հաճախում։ Իսկ շենքային պայմանները ամբողջական բավարար են, թե իսկ տեղ ունեք դեռ աշակերտ ընդունելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շնորհավորում եմ դպրոցի նորոգումը։ 26 Գեղարքունիքի մարզում թերթատպվում, հա։ Շատ լավ է, հետաքրքիր է։ Ոնց է, լավ է աշխատել նոր պայմաններում։ Իսկ պայմաններում գերազանց է։ Շատ շնորհակալ ենք։ Ե՞րբ է ավարտվել։ Դեկտեմբերին։ Լավ։ Վայ, բարև ձեզ երեխաներ։ Լավ եք։ Նստեք։ Լավ եք։ Լավ են դասերը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ դուր գալիս է ձեր դպրոցը։ Նախակրթարանը նորոգած։ Հավեսով եք գալիս։ Իրանք սնունդ էլ են ստանում դպրոցում, հա, չոր սնունդ։ Հա, այստեղ առանձին սանհանգույց ունեն երեխեքը։ Շատ լավ է։ Շատ հետաքրքիր միջոցառում ունեցանք նաև տիեզերագնացի ակցիան։ Շատ լավ է։ Այդ մոլորակները դուք եք պատրաստել պլաստիլինից։ Շատ ապրեք։ Հա, էս էլ իրանց միջոցառումների դահլիճն է։ Հանգստի սենյակ։ Հանգստի սենյակ, շատ լավ։ Այսինքն համ դասային հատված ունեն, համ զուտ խաղային։ Նաև խաղային։ Շատ լավ է։ Վարչապետ օրենքում փոփոխություն արեցին, որ 4 տարեկանից սկսած սահմանափակ նախակրթարան։ Մինչև այդ 5 տարեկանից էին։ Դե պարզ է։ Դեռ ջեռուցում ենք, հա։ Ցուրտ է, հա, ստեղ։ Հա, տեսա։ Տեսա, որ ցուրտ է։ Քիմիայի և կենսաբանության լաբորատորիա։ Բարև ձեզ, երեխաներ։ Բարև ձեզ, նստեք։ Լավ եք։ Բարև ձեզ։ Ինչքան ժամանակ է, որ այստեղ եք դասանում։ Շատ լավ։ Հետաքրքիր է լաբորատոր, նախկինում ունեցել եք լաբորատոր սարքեր։ Չէ՞, առաջին անգամ եք առնչվում։ Հա, բայց զալա, չէ, այդքան հանել, դնել, խալաթ, եսիմ ինչ, ավելորդ գլխացավ, հաստատ, բայց ավելորդ գլխացավանք չի, հա, հաստատ։ Հետո մաքրել այդ բանը, ով, ուր են աչքերի սարքից ունեք, հա, արդեն հիմա աչքերի սարքը, ձկներն է տեղում են, բա ես ինչու են, այս մենավոր ձուկ, հա, են մյուսները սատկ, երկու հատ են։ Սևուկ են, հա, չեն նկատվում։ Շատ լավ։ Իհարկե։ Մենք, հարգելի պարոն վարչապետ, մենք սովորողներս ցանկանում ենք շնորհակալություն հայտնել ձեզ և Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությանը, որովհետև դուք մեծ ներդրում ունեցաք մեր դպրոցի պայմանների բարելավմանը, ինչը նպաստում է մեր կրթական մակարդակի բարձրացմանը։ Եվ ևս մեկ անգամ մենք սովորողները շնորհակալություն ենք։ Ես եմ շնորհակալ։ Հա, իհարկե։ Նաև այսօր մենք հնարավորություն ունենք մեր տեսական գիտելիքը վերածել գործնականի, այսպիսի հագեցած և հրաշալի լաբորատորիաներում, ինչի համար շնորհակալ ենք ձեզ և ԿԳՄՍ նախարար Տիկին Անդրեասյանին։ Շատ լավ։ Եվ մյուս գործընկերներին, ովքեր ներդրում են ունեցել։ Դե հիմա իհարկե քիմիան էլ, կենսաբանությունն էլ լաբորատոր սարքերով, փորձերով ավելի հետաքրքիր է, բնականաբար։ Ստեղ, բայց ճիշտ է, կեսկատակ եմ ասում, բայց իհարկե այդտեղ գլխացավանքն էլ է շատանում, որ պետք է խնամք տանել, նկատի ունեմ հավաքել, դնել եւ այլն, բայց դա էլ պրոցեսի մաս է, որովհետեւ այդ գործիքների հետ, էդ էլ է կրթության մաս։ Ընդհանրապես մեր իրականության մեջ չեք զգացել, որ կա նաև հետևյալ պրոբլեմ, մենք բոլորս այդ պրոբլեմը ունենք, մեր հետևից հավաքելու այդ ֆունդամենտալ խնդիրը կա, որը բոլոր տեղերում արտահայտվում է եւ կարող է մենք նույնիսկ դա չնկատենք, բայց այս պրոցեսը նաև այդ բանն է, այդ բնազդն է մեր մեջ ամրացնում, որպեսզի այդ բանից, տարածքների փոփոխությունից չխուսափենք եւ դա էլ մեր մոտ զարգանա։ Մի հատ տեսնենք էլ ինչ ունեք ստեղ պահած։ Շատ լավ է։ Դե կոմպլեկտով, ամեն ինչով։ Շատ լավ է։ Եղավ, շնորհակալ եմ, շնորհավորում եմ ձեզ նոր դպրոցի առիթով։ Բարև ձեզ, հարգելի ուսուցիչներ, բարև ձեզ։ Շնորհավորում եմ ձեզ նոր դպրոցի նորոգման առիթով, նորացված դպրոցի։ Ավելի հաճելի է այստեղ աշխատել։ Րոպե կգամ ես կաց։ Շնորհավորում եմ եւ հաջողություններ եմ մաղթում։ Շնորհակալ ձեր կատարած աշխատանքի։ Ես եմ շնորհակալ, ես եմ շնորհակալ։ Այն կողմ, հա։ Բարև ձեզ երեխաներ։ Լավ եք։ Նստեք։ Բարև ձեզ։ Որ դասարանն է, նստեք։ Ինչ դաս եք անում հիմա։ Հայտորոշիչ գրավոր աշխատանքներ։ Լավ է նորոգված դպրոցում։ Ձեզ դուր գալիս է։ Ավելի լավ եք սովորում։ Շատ ապրեք։ Նկատեցիք դա դասարանի Ես ով որ երեխան փոխում ենք, էլի, կպչում նկարները, ով որ պահի, որ ամիսը, որ շաբաթը, արագ հաշվողը, լավագույն ձեռագիրը, փոխում ենք։ Ահա, հիմա ահագին դատարկ տեղեր կան, պետք է լրացնել, չէ՞, դատարկ տեղերը։ Դատարկ տեղերը ուզել ենք նկարներից։ Հա, այսինքն զբաղված են տեղերը նկար։ Հա, աշխատասելու կարգապահ։ Շատ լավ։ Մոտս է։ Լավ է։ Մի րոպե շատ կներեք, երեխաներից ուզում եմ շնորհակալություն։ Կարիք չկա, երեխեք, երեխեք, կարիք չկա, կարիք չկա։ Շատ լավ, գիտենք, կարիք չկա, լավ եղեք, լավ եղեք, երեխեք։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեր գնահատական։ Ստեսություն երեխեք ջան։ Հա, էս ինչ հետաքրքիր լուծում է։ Էսա բանի հատվածը, բեմի հատվածը, բայց լուծում է այնուամենայնիվ եւ ավելի մոտիկ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք երեխեք։ Շնորհավորում եմ ձեզ նոր դպրոցի, նորոգված դպրոցի առիթով։ Ինչ դաս է։ Որ դասարանն է։ Լավ եք։ Հաճելի է նորոգված դպրոցում։ Շնորհավորում եմ։ Կարող են ավելացնել արդեն։ Այո, իհարկե, տարածք կա։ Բարև ձեզ։ Լավ եք։ Նորմալ համակարգիչներ նոր են բոլորը։ Երեք D պրինտերը կարողանում եք օգտագործել։ Աստիճանաբար եւ սովորում ենք եւ ծրագրային բաժանին ենք արդեն ծանոթանում։ Նույնիսկ փորձեր ենք արդեն արել, տպագրության 3D մոդելավորման փորձեր արդեն կատարել։ Շատ լավ է։ Ինտերնետ ունեք, հա, լավն է ինտերնետ։ Ինտերնետը անդար։ Անլար ինտերնետ է։ Հա, Շատ լավ։ Երեխեք խաղում են թենիս։ Դասամիջոցներին թենիս խաղում են։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, նստեք երեխեք։ Լավ եք։ Շնորհավորում եմ ձեզ դպրոցի նորոգման առիթով։ Ավել հաճելի է սովորել այստեղ։ Շատ ապրեք։ Բարև ձեզ երեխաներ, լավ եք։ Շնորհավորում եմ ձեր դպրոցի նորոգման առիթով։ Հաճելի է նորոգած դպրոցում սովորել։ Բայց ավելի լավ եք սովորում, ավելի տրամադրում է լավ սովորել։ Շատ ապրեք, շատ ապրեք։ Շատ լավ։ Հա, հատ սանհանգույցը նայեմ նորից։ Հա, համ էլ առանձին փակած է տեղ բան չկա։ Նկատի ունեմ անձնական տարածք չկա տեղ, էլի։ Հա, բարև ձեզ։ Նստեք երեխեք, լավ եք։ Նստեք, շնորհավորում եմ դպրոցի նորոգման առիթով։ Ավելի հաճելի է այստեղ գալ դպրոց։ Սարուխանի երեխեքն են, ուրիշ գյուղերից չունենք։ Շատ լավ, հաջողություն եմ մաղթում։ Գյուղը 3 դպրոց ունի, հա։ Ախր ես էլ զարմացա։ Սենց մի փոքր է, էլի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Նստեք։ Նոր տնտեսական քաղաքականություն, արդյունաբերացումը և ՆԵՊ-ի մասին եք։ Շատ լավ, շնորհավորում եմ դպրոցի նորոգման առիթով, հաջողություն եմ մաղթում։ Հա, իհարկե կարող եք նկարվել։ Հեսա Տիգրանն է մեզ կնկարի, ձեր հեռախոսով է նկարվել։ Այս տարի ավարտում եք, վերջին զանգի եք պատրաստվում։ Շնորհակալ ենք, որ այս լավ դպրոցը կառուցեցիք։ Հա, հասցրեցինք ձեզ մի քանի ամիս, որ այս դպրոցում են։ Այդ նկարը կփոխանցենք իրանց։ Չէ, մեծ նկարը կարող է պետք է լինի։ Լավ եղեք, լավ եղեք։ Երբ հա վերջի, հա։ Հա, լավ ենք հասցրել։ Բարև ձեզ երեխեք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ եք, ստացվում է։ Հա, պարզ է։ Կարևորը դրած ամեն ինչ։ Այս գույքերը ինչ պետք է առնի, գույքերը ինչ որ բաներ, չէ, մոդելներ էլի, չէ։ Հատ երեխեքին է բարևենք։ Երեխեք, բարև ձեզ, բարև ձեզ, հարգելի տիկին ուսուցիչ։ Լավ եք, նստեք երեխեք։ Շնորհավորում եմ ձեր նոր դպրոցի նորոգման առիթով։ Չնայած քանի ամիս առաջ ա եղել, բայց ձեզ նոր եմ եկել, դրա համար շնորհավորում եմ։ Լավ եղեք, հաջողություն եմ մաղթում։ աշխարհագրություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ունեք լաբորատոր գույք, քարտեզներ։ Կողմնացույց եւ քարտեզ ա, չէ՞։ Ինչ։ Հա, բան, գլոբուս։ Վարչապետ, ես դպրոցի նախկին տնօրենն եմ։ Այս շինարարությունը իրականացվել է իմ ժամանակահատվածում, ժամանակս լրացել է, ծրագիր եմ գրում, ուզում եմ իմ խորին շնորհակալություն անձամբ հայտնել ձեզ, տիկին Անդրեասյանին, ինչու չէ մեր Գեղարքունիքի մարզպետարանին իրենց հետևողական աշխատանքի համար եւ ամբողջ շահագրգիռ կազմակերպություններին։ Շատ լավ է, որ այսպիսի հաջողություն եմ մաղթում։ Շատ լավ, շատ լավ։ Շատ շնորհակալ ենք։ Երեխեք հավեսով են, օգտագործում են։ Դուրսն ենք եկել, դուրսն ենք։ Շատ հետաքրքիր է, այժմ բնագիտության առարկաների նկատմամբ սերը ավելի է մեծացել։ Շատ լավ, շատ լավ։ Առաջիկայում էլ էլեկտրոնային կփոխարինենք էլեկտրոնային գրադարանով, գրատախտակով աշխարհացույցի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք երեխեք, բարև ձեզ։ Շնորհավորում եմ, նստեք երեխեք։ Շնորհավորում եմ դպրոցի նորոգման առիթով։ Հա, գյուղի մակետն է։ Դուք եք պատրաստել։ Շատ լավ է։ Հիմա մենք որտեղ ենք ստեղ։ Հա, այս արդեն դաշտն էլ կա, ամեն ինչ կա։ QR-ներով, հա։ Հələ հեռախոսս մոտս, մոտ է, թե չէ։ Այդ լավ, տնանք QR-ը տեսնենք։ Չէ, կլինի, հետո մեքենայի մեջ կնայի ինչա գրած, բայց լավ, ոչինչ։ Լավ եղեք, հաջողություն եմ մաղթում։ Չէ, չէ։ Շախմատի դասասրահ։ Բարև ձեզ։ Լավ եք, ունեք ամեն ինչ։ Երեխեք հավեսով գալիս են։ Շատ շատ լավ։ Իսկ կան որ մտադիր են պրոֆեսիոնալ շախմատով զբաղվել։ Հա։ Հա, շատ լավ։ Հաջողություն եմ մաղթում։ Հա, մի րոպե, դպրոցներում սենց բան էլ կա, որ ոնց է բացվում։ Չի կոտր, ոնց։ Չէ, այստեղ կապած է, լավ կարճ ասած։ Կապ բացենք, նոր ինքը բացվի, ինչ լինի։ Հա, մի հատ բացենք, այսքան արեցինք։ Հա։ Հա։ Որ նաև տանիքի հետ կապված գործերը անեն։ Ահա, այս է մեր ֆիզիկայի լաբորատորիան, արդեն մեզ հայտնի գույքով։ Ինչը։ Բարև ձեզ։ Շնորհավորում եմ։ Ահա, այս ինչ լավ գույք ունեք։ Այսինքն մեր ստանդարտով է, էլի։ Տենց ամեն անգամ մի նոր բան է մեր աչքով ընկնում։ Լավ է, նոր պայմաններով աշխատեք։ Շատ շնորհակալություն։ Նախկինում ե՞րբ ունեիք սենց գույք, լաբորատոր։ Դեռ չունեին, քանի որ հին մնացորդներ էին, հազիվ էին կարողանում։ Շատ լավ։ Իսկ հիմա շատ շնորհակալ եմ։ Շատ մենք ենք շնորհակալ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, երեխեք, նստեք։ Շնորհավորում եմ ձեզ, նստեք։ Շնորհավորում եմ։ Դաշտից օգտվում եք, խաղում եք ֆուտբոլ։ Լավ, հեսա ֆիզկուլտուրայի դահլիճ էլ ունեք, չէ՞։ Դահլիճը դեռ չեմ տեսել։ Շնորհավորում եմ, հաջողություն եմ մաղթում։ Ճաշարանն էլ չենք տեսել դեռ, հա։ Հան, ես թվում էր, թե փոքր դպրոց է, բայց հեսա, այս ագին պտտվում ենք, դեռ հələ մի մասն ենք նայել։ Այս ֆիզկուլտուրան է։ Հետաքրքիր է, էլի, ինչի են տենց սարքել։ Թե Հաստատ դրա հիմքում մի բան։ Դե նախագծային սխալ ա եղել։ Պարզ է։ Հա, իհարկե։ Հա, որ հա, հա, իհարկե։ Քանդեինք, հետո երկար կտևեր սարքելը։ Հա, երկու տեղից մուտք ունի։ Այս կողմն էլ հանդերձարան կա։ Հա։ Շատ լավ։ Ի՞նչն եք երկրորդ տեղ զբաղեցրել։ Սևանի թենիսի վարչապետի գավաթի մարզային փուլ այս տարի երկրորդ, անցած տարի, բայց հաղթել էինք, անցած տարի մենք հանդիպել ենք իրար հետ։ Շատ լավ։ Հանրապետական։ Իսկ դրսի դաշտ օգտագործում եք, հա։ Այո, սկսել ենք օգտագործել։ Շատ լավ, շատ լավ։ Դե բասկետբոլին էլ պատրաստվեք, ճիշտ է, բանը դահլիճը մի քիչ ստանդարտի մեջ չի, բայց Բայց անցած տարի վոլեյբոլի համայնքային փուլը նորից երկրորդ տեղ ենք զբաղեցրել։ Բայց վոլեյբոլի համար էլ է փոքր։ Հա, վոլեյբոլի համար էլ է փոքր, բայց ոչինչ։ Շանսը ունենք դնում դասաժամերի ժամանակ դնում խաղում բարով։ Շատ լավ, հաջողություն եմ մաղթում։ Հետաքրքիր է, էլի, ինչի են սենց արել, այսքան ծախսը արել են 60 որ թվին ա կառուցվել։ Բուժկետ։ Բարև ձեզ։ Լավ է։ Լավ, դուք լավ։ Փոխարենը բուժկետը նենց լավ մեծ է։ Տեխնոլոգիայի դասասենյակ։ Թե բյուջետային ինչ-որ սահմանափակում ա եղել, թե ինչ ա եղել։ Հա, էլի։ Հա, մեծ խոհանոց է, հա։ Հա, խոհանոցը շատ հարմարավետ է։ Ես էլ որ կարենանք բացենք, ընդհանրապես հոյակապ կլինի։ Շատ լավ, այս հատվածից նայելով գնա։ Ինդեզիտ։ Ինչ։ Այսինքն, վայ, ինձ թվաց, թե էս էլ է խոհանոց։ Հա։ Այնտեղից նայեցի սենց երկար ա, սենց ոնց է, սենց խոհանոցը ֆիզկուլտուրայի դահլիճից մեծ ոնց կլինի։ Դա շինարարությունը երբեք էլ պարզ խնդիր չի եղել։ Բայց իհարկե մենք սենց դպրոցների այս կառուցումը բացառում ենք, էլի։ Դավիթ ջան, հա։ Հա, չէ, մենք չենք կառուցի սենց։ Մեր պրոյեկտներում թերություն որ կա, այդ մանր մունր փոքր բաներ են տենց։ Սենց մեծ պրոբլեմներ։ Բարև ձեզ։ Հետը 18 թվին էլի նկարվել եմ։ Հա։ Էսի քո շնորհիվ է, որ ես 2 միլիոն իմ ստենդի համար ոչ մեկ կոպեկ չեմ տվել։ Առողջություն էլ լինի։ Այնքան հանգիստ, այնքան հոյակապ եմ, որ Ես ես մեր գլխի վրեն ոսու չափ տեղ ունես։ Հիմա լնձի կյոնք տվին, վեցենքան քեզի կյոնք տոն։ Քո բառապոշարի համար, քո խելքի համար։ Սոր վայ մորս պետնա, ես ուզում եմ մոտը միայն մեծ ճանապարհ ունեմ։ Վարդան Կորյանի անվան ճանապարհը։ Խնդրում եմ, էդի ասֆալտապատ։ Այդ ճանապարհները հերթով կսարքենք։ Տեն ճանապարհ չկա, որ ոչ սարքենք։ Լեք մի րոպե, բժշկիցս իմ ալոնեմ, մի հատ օրսեն, Ծոտուրյան, Անդրանիկից գոյելնեմ, որ ինքան համեստ բժիշկ էր, ինքան տեղին պրոֆեսոր էր, Փաշինյան ջան, էդ ինչ բուժում տվեց, իմ կյանքը Առողջություն, առողջություն, շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Հա ջան։ Երկու հատ մտահոգիչ հարց ունենք գյուղում։ Համեցեք։ Ուրեմն այս մեծ համայնքը, մեր 3-4 համայնքը գումարած իրար խոշորացված համայնքի չափ այդքան ազգաբնակչություն ունենք, բայց չունենք մի հատ սպորտ հրապարակ, կամ մի հատ սպորտ հələ մի հատ Չէ, ներողություն, եսի դպրոցին հələ մի հատ բարձրացրու Պարոն Փաշինյան, շնորհակալ ենք սրա համար։ Հələ ուշադիր, Շնորհակալ ենք, 60 չունենք տարի մի հատ չէ, սպորտ այսօր էլ է։ հրապարակ։ Շնորհակալ ենք, 60 տարի չենք ունեցել։ Թող այսօր գնանք, էլ է, շնորհ- թող գնանք Չէ, սպորտ հրապարակ։ Սպորտ դպրոցի խնդիրը պետք է լուծես։ Կլուծենք, կլուծենք։ Եղբայր, մենք մեր նախընտրական ծրագրում գրել ենք, որ պետք է նաև սպորտ դպրոցներ կառուցենք։ Պարոն Խաչատրյան, պարոն Խաչատրյան, սպորտ դպրոցների հարցը ինձ թվում է, գիտեք ոնց պետք է լուծենք։ Դուք էլ լսեք, սպորտ դպրոցների հարցը գիտեք ոնց պետք է լուծենք։ Կարծում եմ, որ մենք պետքա տիպային նախագիծ ունենանք, տիպային ստանդարտ, տիպային նախագիծ։ Տանք համայնքին եւ բան անենք եւ ասենք, թե այդտեղ ինչքան աշակերտ կարա հաճախի։ Տանք համայնքներին, որ համայնքները աշակերտների թիվը տվին, որ համապատասխան թվով աշակերտներ ունեն սպորտ դպրոց հաճախելու եւ մոտակա շառավղով ստանդարտին համապատասխան ֆիզկուլտուրայի եւ դահլիճ չկա, առաջնահերթությունը կսկսենք այդտեղից, հետո կամաց-կամաց արդեն կարանք ավելի փոքր ստանդարտի էլ դնենք, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Նկատի ունեմ, պիտի աշակերտի հետևից գնանք, էլի։ Հաջորդ հարցը Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան նախարարը բան ասում։ Նախարարը բան ասում։ Մի քիչ աշխատանք ունենք, էլի։ Մարզաձևերի մասով էլ, հա, ճիշտ է։ Հա։ Չէ, մեր երեխեք սող ինվալիդ են, մեծանում բանակ էլ չեն իթում։ Տարբեր Հա։ տեսակի սպորտ։ Բա դրա համար է։ Ճիշտ է զրուցում։ Հա, ճիշտ է, մարզաձևերի խնդիր էլ կա։ Տարբեր պրոյեկտներ էլ ունենք, պարոն։ Ունենք պրոյեկտներ։ Մենք տարբեր ունենք, հիմա Փարաքարում դպրոց ենք։ Հիմա ենթադրենք, տեսեք, այն օրը գնացինք Արտուր Աբրահամի անվան դպրոցը։ Հիմա այնտեղ համ կա խաղային ձև, համ մյուս, համ մյուս, համ մյուս։ Ենթադրենք, եթե տեղ ունենանք, որ մենք ունենանք հարյուրավոր աշակերտներ, պոտենցիալ, մենք կարող ենք տենց կոմբինացված սպորտ դպրոց կառուցել, բայց տեղ կա, որ կասեն քիչ է, քիչ է եւ այս մարզաձևն են տարածված, այսինքն տենց հա, տենց մոտեցումներ պիտի ցուցաբերել։ Պարոն վարչապետ, հարցս հետեւյալը։ Մի հատ էլ վերաբերում գյուղատնտեսություն, գյուղատնտեսությունը կանգնած է այսօր։ Չեն վարում ցանում, պատճառը, հետևանքն էլ եմ ասում, որ ինչի համար։ Ուրեմն առաջ կոր կարկտակայաններ։ Այսօր մի հատ կարկտակայան չունենք։ Այդ տարածքը ցանում ենք, մեկ էլ կարկուտը գալում, խփում, տոնում է, բարձր լեռնային շրջաններում ենք ապրում։ Խնդրում ենք այս հարցն էլ մի հատ Կարկտակայանի պրոբլեմը հետևյալն է, որովհետև այդ օդային կարկտակայանները որ կան, հիմա ըստ էության գիտական մեթոդով հիմնավորվել է, որ իրանք էֆեկտիվ չեն եւ ոչ միայն օգուտ չեն տալիս, այլև շատ հաճախ վնաս են տալիս կողքի համայնքին։ Այսինքն հիմա մենք պետք է մտածենք այդ խնդիրը ոնց լուծենք եւ մենք մտածում դաշտերը մնում, պարոն Չէ, դաշտերը մնում, դե լուծում պետք է գտնենք։ Լուծումներից մեկը Լուծումներից մեկն էլ բերքի օրակումն է վերջում։ Լուծումներից մեկը ապահովագրությունն է, մյուս լուծումը, մյուս լուծումները պետք է մտածենք։ Այնտեղ որտեղ օդանավակայաններից բանից հեռու են, նաև տենց ինչ որ հրթիռային տարբերակներ կան, բայց էդ էլ հիմա թռիչքային անվտանգության հետ կապված խնդիր է, մանավանդ որ մենք մտադիր ենք Գավառի օդանավակայանն էլ բան անել, աշխատեցնել, բացել փոքր ավիացիա, այսինքն սենց նրբություններ կան, որ պետք է հաշվի առնենք, էլի։ Բայց իհարկե մեր օրակարգում կա։ Մնացածն է շնորհակալություն։ Երկու օր առաջ ենք փոխվարչապետի հետ այդ թեմայով։ Ժորժ ջան, սպասեք, գնանք, նայենք էլի դաշտը։ Հա ջան, հա ջան, հա ջան։ Տոնեմ, եսի ուրիշ բան չեմ ասում։ Շատ լավ, եղբայր։ Ահա։ Էս էլ են բանը, այն խաղահրապարակը, որ չկա։ Չկար, բայց կա։ Էս քանի մետր է, 70։ Բա։ Քիչ 25, 45։ Ահա։ Ահա, ստեղ թող ֆուտբոլ խաղացեք, մինչև այն մնացած հարցերը կլուծենք։ Հոյակապ դաշտ է, լավը չի։ Շատ լավն է։ Շատ լավ, ժողովուրդ ջան։ Դե մենք այսօր ժողովուրդ, այսօր ժողովուրդ մենք ենք մեծ ծրագիր ունենք, որ միտեղ 10, որ սկզբի հատվածներում 10 րոպե ավել մնացեն, վերջում 2 ժամ ուշանալու եմ։ Դրա համար թողեք շուտ գնալ։ Ես խնդրանք ունեմ համայնքի կողմից։ Ասեք, եղբայր։ Մենք ամենաօղազուրկ գյուղն ենք ամբողջ Հայաստանում։ Մի փայաբաժինը 27 սոտա, որը բաժանված է մի հատ տնտեսություն, մի հատ առաջի զոնա, մի հատ երկրորդ, մի հատ էլ խոտը։ Ինչ ա պետք անել։ Ինչ ա պետք։ Այդ եղած հողերը չի մշակվում։ 99%-ը չի մշակվում։ Այդ մեկ։ Երկրորդը։ Բայց ունենք լավ կողմ։ Մեր գյուղը ամենալավ ջուրն ունի, խմելու ջուրը։ Բայց մենք ծարավ ենք։ Ջուրը կա, բայց մենք օրական սա առավոտ մինչև ժամի 8-ը օդակալում, իրիկուն 8-ից հետո ջուր չկա, խմելու Ձեր ջուր ազգանունը չունենք։ ինչ ա։ Գալստյան Մեխակ։ Պարոն Գալստյան, տեսեք, մենք հիմա բոլոր տեղերը ասում ենք, որ որևէ տեղ ջրի խնդիրը կարան մարդիկ նույնիսկ չբարձրացնեն, որովհետև բոլոր տեղերում մենք ջրի խնդիր ունենք, դրա համար ասում ենք առաջիկա 5 տարվա ընթացքում ջրի հետ կապված հարցերը լինելու են մեր առաջնահերթությունների Մենք խնդիր չունենք, ուղղակի ջուրը տանեն հենց ինչ բան իմալ Դե էդ էլ ա խնդիրը, էլի, խնդիրը։ Էդ էլ ավել լավ, հեշտ լուծվող խնդիր ա, հեշտ է լուծել։ 23-ից հետո ոնց տված մինչև այսօր ջուրը, այդ տեսակ տան։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Ուղղակի ջուր չունենք։ Հասկացա։ Մեր ազգաբնակչության մեր տերիտորիայի 90%-ը կանայք են աշխատում, որոնք միևնույն ժամանակ տնային տնտեսություն են։ Ինչ վախտը տան կոմանը լվացեն, որ տոք ջուր չունենք։ Ջուրը օդը չգալը, օդը չթողում, որ ջուրը չտո, բանցա Շատ լավ։ տոք ջուր գա։ Շատ լավ, կնայենք պրոբլեմն ինչ ա Ես ուղղակի խնդրում եմ ամբողջ համայնքի կողմից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ինչ։ Մեծ խնդրանք։ Համեցեք։ Ուրեմն, պարոն վարչապետ, ես երկրորդ կարգի հաշվանդամ եմ, արդեն ես կայնելուց երկար չեմ կարող կայնանել էլի։ Լավ եղբայր։ Ուրեմն ես անասնապահ մարդ եմ։ Ձեր բոլոր արածներից շատ-շատ շնորհակալ ենք, շատ ենք շնորհակալ ամեն ինչից։ Ուրեմն ես օրը երկու անգամ, հեսա վաղը չէ մյուս օրը քոչը քաշում եմ սար էլի։ Ուրեմն ես մեղ չեմ տնում մեր պարեկային, մեր աշխատողների ցավը տանեմ, սաղ նորմալ է։ Միակ մարդը ես եմ, որ սարն եմ զրկվել, էլի ոչինչ, մեղավոր եմ, չեմ արդարանում։ Խմած ես եղել։ Շատ քիչ։ Ասա եթե թե երկու հատ քիչ իր խմած ելնում, աստա չի զրկվում, բայց դա մի Դե տեն այ որ ասում որ ասում ենք վերջին բաժակը մի խմի։ Մի հատ խնդրանք էլի, ուրեմն ես օրը երկու անգամ անասունների կեսը եթում են, դա Եղբայր, ես վստահ չեմ, որ եթե ես գիտեք ինչ, երբ որ մենք ասում ենք իրավական պետություն, իրավական պետություն, այդ գիտեք որ նա, որ օրենքը հարցեր է կարգավորում մեկ-մեկ, ու երբ դա նույնիսկ վարչապետը ուզենա լուծի այդ հարցը, չի կարա լուծի, որովհետև օրենքով սահմանափակված է։ Հիմա սա այն դեպքերից է։ Պետք է քննություն տաս վարորդական իրավունքը։ Մենք ինքան պրոբլեմներ ունենք, ցավը տոնը, մենք կարում ենք։ Էդ էլ է, բա էդ էլ է, էդ էլ է պրոբլեմը, ինչ անեմ։ Ես տասնյակ հարյուրավոր նամակներ ենք ստանում, բայց օրենքով սահմանափակում կա, պետք է հա, տեսեք, ստեղ տեսեք, խնդիրը ինչի մեջ է, եղբայր, խնդիրը հետևյալի մեջ է, նա հեռախոսը տանջատի խոսը, խնդիրը հետևյալի մեջ է, մենք բոլորս համաձայն ենք, որ խմած վարորդը վտանգ է, մենք բոլորս համաձայն, մենք չգիտենք այդ վտանգը այ մեզնից, ստեղից ներկաների ում ընտանիքի անդամի հետ կպատահի։ Չգիտենք, բացարձակ, չգիտենք ստեղ կլինի, սարում կլինի, փողոցում կլինի, Երևանում կլինի, գյուղի մեջ կլինի, երեխա կլինի, փոքր կլինի, տարիքով կլինի, բա ամեն տարի, երբ որ մենք տենում ենք վթարներից բանի զոհերի թիվը ավելանում է, սրտներիցը սարուն է գնում։ Ասում ենք խաղաղ պայմաններում մենք այս ինչ է տեղի ունենում։ Հիմա մենք 2024-25 թվականներին ճանապարհատրանսպորտային պատահարների զոհվածների թիվը նվազել է։ Այդ 2 տարվա արդյունքում, եթե չեմ սխալվում, պայմանական ասում ենք 90 կյանք է խնայվել, 90 կյանք պատկերացնում եք։ Հիմա բայց զուգահեռ վարորդական իրավունքից զրկվածների թիվն է ավելացել, որովհետև ենթադրվում է ամենայն հարգանքով, հազար ներողություն, ամենակարգազանց վարորդները, ով որ բռնվել են, վարորդական իրավունքից զրկվել են։ Դրա արդյունքում 90 մարդ ապրում է։ Հասկանում եք, էս է ամբողջ խնդիրը։ Մենք համաձայն ենք մեզի հաջորդ անգամ բռնելու։ Ես լսեցի ձեզ, նորից կհետաքրքրեմ, իմ ասածը, իմ ձեր ազգանունը ի՞նչ է։ Պետրոսյան Արտակ։ Պարոն Պետրոսյան ջան, իմը չուզողությունը չի։ Անենք չի, որ ես չուզողություն եմ անում, ասում եմ, բայց երբ որ ասում ենք երկիրը իրավական, այս մենք ուզում ենք իրավական երկիրը լինի։ Կարա վարչապետը ասի մեր պարոն Պետրոսյանի հելը զանգի հեռախոսը վերցնի, ասես պարոն Պետրոսյանի բանը հետ տվեք հլը, վարորդական իրավունքը։ Բայց կարա չլուծի այդ հարցը, որովհետև կարգեր կա։ Ոչ մեկ չի գնա այդ կարգը խախտելու ճանապարհով, եւ ով որ էլ կա, ով ամեն ինչը լավ հնարավորությունը քննությունն է։ Թեկուզ մի հատ տուժ տուգանքի դիմաց մենք պատրաստ ենք, ամեն ինչին պատրաստ ենք։ Եղբայր, հիմա ես վստահ չեմ, որ ես դա նույնիսկ խոստանամ կարամ անեմ։ Դրա համար թողեք խոստան, ես եմ շնորհակալ։ Եղբայր, ուշանում ենք, ահա որ էլի խնդրում եմ։ Մի հատ շնորհակալ լինեմ քեզանից։ Ես եմ շնորհակալ։ Ես իմ կողմից շատ շնորհակալ լինեմ 60 պլյուսից։ 65 պլյուսից։ 65 պլյուսից։ Եվ քո օձնակոզմից, եւ մեր բժշկական օձնակոզմից։ Ես ունեցել եմ ճողվածք քո շնորհիվ, որ ես շատ գոհ եմ։ Դու բարով ես եկել, առողջ եք, շնորհակալ եմ։ Կնարեք, պիտի գնանք, ուշանում ենք։ Եղբայր, ուշանում եմ, խնդրում եմ։ Մենք քեզ հետ ենք, մենք մեր ձայնը, մեր ամբողջ հոգով ձեզ ենք տալիս, որտեղ դուք արժանիքներ ունեք, հələ էլի ղեկավարելու։ Որ ինձ ձայն եք տալիս, համարեք թե դուք ձեզ եք տալիս։ Այդքան վստահ եղեք։ Շնորհակալ ենք, շատ կներեք, պիտի գնանք, ուշանում ենք արդեն։ Շնորհավոր դպրոց։ Լավ եղեք, ժողովուրդ ջան։